Օրեր շարունակ ախալքալայգի կենտրոնում Ազատության փողոցում ջրի խողովակների համար փորված ճանապարհը անմխիթար իրավիճակում էր։ Ախալքալայգի ջրի սպասարկող ընկերության աշխատակիցները նշում էին, իրենց աշխատանքն են կատարում։ Հետաքրքրական է, որ աշխատանքներն իրականացնելու դիմումը ընկերությանը հասցեագրված է եղել շատ ավելի վաղ, իսկ ճանապարհի այդ հատվածը վերջերս էր ասֆալտապատվել։ Քաղաքաշինության հանդեպ անբարեխիղճ վերաբերմունքով, ինչպես նաև տարածքի բնակիչների և գրասենյակային աշխատողների անհարմարությունն անտեսելով, ընկերությունը նույնիսկ չի բարեհաճել արագացնել աշխատանքների ընթացքը։ Գրեթե 10 օր է կենտրոնական ճանապարհը փոշու մեջ է և կատվածահար է երթևեկությունը, փակ է նաև Միկոյան փողոցը։ ԱԹՎ 12 հեռուստաընկերությունը հետևողական կլինի թեմային և կներկայացնի, թե նոր ասֆալտապատված տարածքը քանդելուց հետո արդյոք կվերականգնի և որքանով են պատկան մարմինները, խնդիրը պահում ուշադրության կենտրոնում։